հանրամասը ներկայացրեց գործի հանգամանքները, եւ պարոն Պետրոսյանը եւս մատնանշեց, որ իր պրակտիկայում երկար տարիների աշխատանքի ընթացքում նման դեպք չի մտաբերում, որ վաղեմության ժամկետները լրանալուց, երբ նախատեսվում է, որ պետք է լրանա 1-2 ամիս հետո, այդ մարդը գտնվի կալանքի տակ։ Սա իսկապես նոնսենս է, բացառիկ դեպք։ Ես նույնպես կարող եմ փաստել, որ ես ինքս էլ այդպիսի պրակտիկայի չեմ հանդիպել, եւ ընդ որում, երբ նման խնդիր էր ծագում, դատախազությունը, հատկապես դատախազությունը այդ դիրքորոշման էր լինում, որ նման ռիսկի գնալ պարզապես չի կարելի, որովհետև դատարանը սանկցիա չի տրամադրի կալանքի։ Այսինքն մեզ նախապես արդեն պարզ է լինում, որ մենք ունենալու ենք դատարանի հետ ուղի խնդիրներ։ Ինչի համար է այս ամենը արվում։ Ուզես թե չուզես հանգում ես այն եզրակացության, որ սա արվում է վախի մթնոլորտ տարածելու, անձին կոնկրետ պատժելու նպատակով։ Ու երբ այս ամենը արվում է, այսպես ասեմ, պատերազմական այս իրավիճակում, երբ ցանկացած պահի կարող է վերսկսվել պատերազմական գործողությունները, սա արդեն լուրջ մտահոգության տեղիք է տալիս, ու ակնհայտ է, որ մենք գործ ունենք անվտանգային խնդիրների հետ։ Ինչու են Գրիգորի Խաչատուրովին կալանքի տակ պահում։ Ես չեմ կարող այս հարցին պատասխանել, երևի Խաչատուրովին ավելի տեսանելի կլինի եւ ավելի հասկանալի կլինի պատճառը, բայց ակամայից հանգում ես այն եզրակացության, որ բարձր հեղինակություն վայելող սպա է, գեներալ է, որ իր խոսքով գործողություններով երևի կարող է սպառնալիք հանդիսանալ գործող իշխանությունների համար։ Պարոն Պողոսյան փաստաբանը այստեղ մի հարց նշեց, որ 2018 թվականին անվտանգության ծառայությունը գրություն է հղել նախաքննական մարմնին մարտի 1-ի, չէ՞, եթե չեմ սխալվում, քրեական գործի հետ քրեական գործի շրջանակներում, եւ ԱԱՀ-ն ուսումնասիրել է գույքային դրությունը Խաչատուրովների ընտանիքի անդամների յուրաքանչյուրի հետ կապված, եւ տվյալ գույքի մասին տվյալներ նշված չեն եղել, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Այո, այսինքն գույքը չի հիշատակվել այդ գրության մեջ, որպես որը կարող էր պատկանել Գրիգոր Խաչատուրովին։ Սա նշանակում է, որ ես ինքս այդ գրության հետ պաշտոնել կարծում եմ չեմ առնչվել, որովհետև դա իմ հետ չի տպավորվել, այսինքն իմ ղեկավարած օպերատիվ ստորաբաժանումը չի իրականացրել օպերատիվ ուղեկցումը տվյալ գործով եւ տվյալ հանձնարարության կատարումը։ Ենթադրում եմ, որ պարզապես տվյալ ժամանակաշրջանում, ժամանակահատվածում անվտանգության ծառայությունը նման ինֆորմացիայի չի տիրապետել, թե այդ ինֆորմացիան հետագայում անվտանգության ծառայությանը հասանելի է դարձել կամ ձեռք է բերվել որտեղից կամ ինչ հանգամանքներում, դա արդեն երևի վարույթի շրջանակներում պետք է նայել, հասկանալ։ Այսքանը ցավում եմ, շատ ափսոսում եմ, որ երկրում ընդհանուր միասնության այս պրոցեսին